Վաղ Ալեքսանյան, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Գաբրիելյան, իրականում նաև այս մամուլ ու մանթա շրջանառվող թեմաներից մի քանի հարց եմ ուզում տամ, որ սա հստակեցվի էլի բոլորի համար առհասարակ։ Այս փաթեթով արդյոք ազատականանում է ատրճանակ ձեռք բերելը։ Սա մի հարց, եթե կարելիա պարոն Քոչյան, սենց հայելի, այս ոչով անենք, հարց տանք պատասխանի, որտեվ կարճ հարցեր եմ տալ։ Շատ լավ։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Ալեքսանյան, ազատականացում ընդհանրապես այս նախագծով չի նախատեսվում, առավել ևս ատրճանակի։ Այսինքն, որպես այդպիսին ատրճանակ, մարդիկ հենց այնպես չեն կարող ուղղակի մտնել խանութ ու ձեռք բերել, սա խնդրում եմ ֆիքսել։ Մի բան էլ ես արձանագրեմ, ես ու պարոն Արծուն Հովանեսյանը վերջերս միտեղ հյուրընկալվել էինք, որը շատ խիստ երկրի քաղաքացի է։ Եվ այդ ահավոր խիստ երկրի Սաուդյան Արաբիայի մասին է։ Սենց զարմացած ասես, գիտեր, որ զենքի ազատականության մասին մենք քննարկում ունենք, ասես, բայց Սաուդիում ատրճանակն էլ ազատականացած, համարվում է ամենայն խիստ, խստագույն։ Այդտեղ մի քիչ ես ասի, լավ, բայց ատրճանակը մեր նախագծով դուրս է այս ազատականացման պրոցեսից, խնդրեմ պարոն։ Ոչ, զենք չես կարող այսօր օրենքով մտնել խանութ առնել դուրս գալ, ընդհանրապես այդ ֆիքսել էլի։ Չէ, բայց նույնիսկ ես կարող նույնիսկ այս կարգավորումներով չես կարող այդ քննությունը տալ, ամեն ինչ անձել ու ատրճանակ գնել։ Սա ատրճանակը շատ կարևոր է, որտեվ ամենաքննարկված հարցերից մեկն է, էլի։ Եթե թույլ տաք մի փոքր ավելացում անեմ, նախագծով ատրճանակ ունենալու հնարավորություն փաստացի տրված է, մենակ 20 տարի Հայաստանի որևիցե անվտանգ ուժային կառույցում ծառայած միջին և բարձր սպայակազմին։ Պարոն Գաբրիելյան, մյուս հարցը, սա էլ եմ ուզում ասեմ, որ այս սրա մասին էլ խոսանք, օրինակ հիմա ինչպես է կարգը, ուզում սա նաև բան անենք, էլի հիմա կարգը ոնց է, օրինակ դու մտնում ես զենքի խանութ, ուզում ես դու իրականում ակոսափող հերացան, ասում են դեռ չես կարող, մի հատ շուտ ես թուղթը ստորագրի, դարձի որսորդ միության անդամ, տեղում վարկյանական դառնում ես որսորդ միության անդամ, մի երկու հատ անալիզի թուղթ բեր, գնա ես հարթափող հերացանը տանը 5 տարի դիր, հետո կգաս կառնես, իսկ հիմա արդեն ոնց է դառնում, եթե ես եմ մարդ եմ ուզում եմ գնամ, առաջին անգամ զենք եմ ուզում ունենամ, գնում եմ ակոսափող հերացան եմ ուզում գնեմ, ոնց է դառնում։ Բարի։ Ու նույնը նաև հարթափողի դեպքում։ Շատ ճիշտ է մեխանիզմը նկարագրում, ներկայիս օրենքով Հայաստանի Հանրապետության 18 տարին լրացած յուրաքանչյուր քաղաքացի կարող է դառնալ որսորդ միության անդամ, համապատասխան բուժզնման մասին երկու թուղթ բերել, հայերեն ասած նարկոպսիխոն, այսինքն որ հաշվարված չէ տվյալ հաստատություններում, դիմել ոստիկանություն և ստանալ թույլտվություն, առաջարկվող նախագծով 18 տարեկանը ողոր կապոխի համար մնում է, բայց քննական կարգով է դառնում և բուժզնումով 21 տարեկանից սկսած կարող եք նաև ակոսափողը ձեռք բերել կրկին քննական կարգով և բուժզնմանը համապատասխան փաստաթղթերով։ Այսինքն այդ 5 տարի միֆական այդ անիմաստ բանը դուրս է գալիս և ավելացվում է քննական կարգը։ Դուք բավարարված եք։ Բաբկեն Թունյան, խնդրեմ։